Պարևցեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի շարքմշրջաններու մեջ կկատարվին հասարակական վայրերու ախտահանման գործողություններ։ Ջավախքի մեջ կան Խարքելիչ քայլեր գցերն արգեն համաճարակի դարացման թեմ։ Հայաստանի Հանրապետության մեջ կորոնավարակով արտահարման 39-որ թեպ գրանցվել է, հաստատված թեպքերու թիվը հասավ 329-ի։ Սուրյո ասակենը անկին մեջ ավելի քան 600 000 մարդ առանց ջուրի մնացել է թուրք զինվորականներու պատճառով։ Մուդիս գործակալությունը կգանխատես է թուրքո դանդեսության անգումը։ Այսօր թադրոնի համաշխարհային օրն է։ Երզնգայի քաղաքապետարան ամենօրյա գարկով գախտահանե քաղաքի ընդհանուր օգտագործման բոլոր տարածքները նոր տեսակ կորոնավարակի դեմ պայքարի շրջանակներուն մեջ։ Քաղաքապետարանի կողմից կատարված հայտարարության մեջ նշված է, որ համաճարակի դեմ ցերնարկված միջոցառումները մանրագրկիտ իրականացվել են։ Մասնավորապես ախտահանվել են փնագելի շենքեր ու շուկամուտքերը, փագերը, խաղահրապարակները, դպրոցները, մանկաբարձերները, գանգարներն ու սփոսայքիները։ Նմանատիպ միջոցառումներ իրականացվել են նաև Արևմտյան Հայաստանի այլ քաղաքներում՝ Գարինի, Բիտլիսի, Արդվինի և Վանի մեջ։ Ախալքալակի մեջ կախտահանվին փողոցները, փագերը, բազմապնակարան շենքեր ու մուտքերը, ինչպես նաև քյուղական համայնքներում մեջ տեղադրված աղբարգղներն ու աղբահանության մեքենաները։ Ախալքալակի ամենամարդաշատ վայրերն ու փողոցները ախտահանվել են, ինչպես JNews-ին կհայտնեն ախալքալակի սպասարկման կենտրոնեն, ախտահանման աշխատանքները շարունակական փնույթ կգրեն։ Աշխատանքները սկսեցան Ղարաբաղյան ժամը 6-ին, մարդկանց շարժը սկսելու պես դադարեցուցինք։ Հիմա ախտահանման աշխատանքները կշարունակվին քյուղերու մեջ։ Այսօր կախտահանվին քյուղական համայնքներում մեջ տեղադրված մանները։ Մենք ամենօրյա գարկով ախտահանման աշխատանքներ իրականացնենք տարբեր վայրերու մեջ, ըսա Ախալքալակի սպասարկման կենտրոնի տնօրեն Արմեն Փիչախչյանը։ Ախալքալակի մեջ թեր վարագի թեպք չէ գրանցված։ Հայաստանի մեջ մարտի 27-ին ժամը 10-ի դրությամբ նոր կորոնավարակով ախտահարման 39-որ թեպ գրանցվել է։ Այսօր մասին կհայտնի Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարության հիվանդություններու և վերահսկման գանխարգելման ազգային կենտրոնը։ Հիշեցնենք, որ 3 հաղորդված տվյալներով համաձայն գրանցվել էր կորոնավարակի 290 թեպք։ Ընդհանուր առմամբ մարտի 27-ին հաստատվել է կորոնավարակի 329 թեպք։ Բացասական արդյունք արձանագրվել է 1625 տեստավորման թեպքին։ Փաստացի այս պահին կբուժվի 311 անձ։ Ապակին վեր է 18 անց, մեկ վարագագիր մահացել է։ Թրքական զորքերն ու անոնց կողմը վերահսկվող զինյալները ռազմական հանցագործություններ կկատարեն սուրյական հասակե նահանգի բնակչության նկատմամբ, գծվի Սուրյո արտգործնախարարության կողմը մագյան վտանգության խորհրդի ուղարկված հայտարարության մեջ։ Թրքական ներխուժող ուժերն ու վարձկանները դադարեցուցած են հասակե քաղաքի և հարագից տարածքներու չրամադակարարումը, որում պատճառով ավելի քան 600 000 մարդ մնացել է առանց ջուրի, որոնց մեծ մասը կանայք և երեխաներ են, գծվի փաստաթուղթին մեջ, որ մեջ բերված է սանակորզակալութեն են։ Սուրյո արդակին գործոստնախարարությունը հայտնել է, որ թուրքյո զինված ուժերի 3 օր առաջ դադարեցուցել են հասակեի հյուսիսին գտնվող Ալու քաղաքի Չրագայանի աշխատանքը, ինչը հանգեցուցել է շրջանի ամբողջ ճարամատակարարման դադրեցման։ Դամասկոսը մագյան վտանգության խորհրդին գոչ հրաձ է դադարտելու Անկարայի գործողությունները։ Մուդիզ միջազգային վարգանիշային գործակալությունը իր գանխատեսումները հրապարակել է աշխարհի դանդեսական աճին վերաբերյալ։ Աշխարհով տարածվող նոր կորոնավարակ COVID-19 համաճարակին պատճառով համընդհանուր դանդեսական հետընթաց կանխատեսող կազմակերպությունը անդրադարձել է նաև Թուրքիո դանդեսության։ Ըստ Մուդիզ միջազգային վարգանիշային գործակալության տվյալներուն, Թուրքիո դանդեսությունը կարծանակրել 1.4% դանդեսական անգում։ Թադրոնի համաշխարհային օրը հիմնադրվել է 1961 թվականին։ Թադրոնի միջազգային ինստիտուտի 3-րդ ժողովի ժամանակ և ամեն տարի մարտի 27-ին կնշվի ITI կենտրոնների և միջազգային թատերական միություններու կողմը։ Այն ավանդաբար կնշվի միասնական նշանափանի ներքո, թադրոնը որպես փոխմբռնման և ժողովուրդներու միջև խաղաղության ամրապնդման միջոց։ Այսօր UNESCO-ին առընդեր թադրոնի միջազգային ինստիտուտը աշխարհի խոշորագույն հասարակական կազմակերպությունն է, որը կսպավի կատարողական արվեստով։ Աշխարհի գրեթե 100 երկիրներու մեջ կան ազգային կենտրոններ, տարածաշրջանային խորհուրդներ ու կոմիտեներ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Շարագան Համույթ, Ախ Մարալջան և Էրվում եմ ստեղծագործությունը։ Սալավագյան ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։